Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Ասրյանն եմ, եթերում Երկրի Մարդիկ հաղորդումն է։ Միջավայրը դաստիարակող ազդեցություն ունի։ Երբ աչքը տեսնում է գեղեցիկը, դու դառնում ես գեղեցիկի կրողը։ Այսօր մեր միջավայրի գեղագիտությունը ստեղծողների մասին ենք պատմելու։ Ճարտարապետությունը գիրտ և հասուն մարդու մասնակիտություն է, այն երկարաժամկետ հետ թողնող գործ է։ Քո ստեղծած գեղագիտությունը կամ տգեղությունը ապրելու է նաև ուրիշ ժամանակներում։ Ճարտարապետությունը հայելի է, որն արտահայտում է գոյություն ունեցող ժամանակաշրջանն իր բոլոր թերություններով ու առավելություններով։ Ինչպիսի ճարտարապետություն է թելադրում մեր կյանքը։ Գեղեցիկի և հարմարավետի ինչպիսին կալումներ ունի ժամանակակից մարդը, ինչպիսին է մեր կողքին ապրող ճարտարապետը։ Մենք նրանց պատկերացնում ենք շարֆով և թեք գլխարկով։ Ժամանակները փոխվել են, ասում են նրանք։ Never leave me when, if, or even need to go. Take me to your heart inside and hide me deep low. Արխանգել ճարտարապետական կազմակերպության ղեկավար Արտակ Կնյազյանն է։ Արտակն աշխատավայրում երգում է միայն, երբ զայրացած է, այսօր զայրացած չէ։ Գիտեք թե իրան դերել ստեղ։ Խիա ինքը իմ սենյակում։ Ունի կարել ներ տունը, հա, ճիշտ ասած տունը ունեմ մի հատ, առանձին մի հատ ամառանցում ունեմ, առանձին մի հատ սրճարանում ունեմ, մի հատ մեքենայի մեջ, ինքը միշտ իմ հետ է։ Ու տարբեր էլի նկատի ունեմ, մի քանի հատ ունեմ։ Ինչի եմ բերել, որտեվ ինքը իմ միակ հանգստացնող դեղն է, երբ որ աշխատանքային ծանր վիճավայրում սենց մի քիչ ներվային, մի քիչ սենց բանի մեջ ուզում ես սենց 15 րոպե թուլանաս, տարբեր մարդիկ տարբեր բան են։ Ես գալիս եմ ես սենյակ, դուռը փակում եմ հետևիցս, մի հատ նվագում եմ, հանգստանում եմ, հետո սենց բարի դեմքով գնում եմ երեխեքի մոտ։ Հետո YouTube-ով տերում ենք մի հատ թազա կլիպ։ Հետո YouTube-ով ես մարդիկ ասում են, ի՞նչ մոմենտ է, ասում են, բայց այն օրը չես հիշում, դե մի հատ։ Այսինքն դուք դրան հետևում լսում եք երաժշտության ակորդներ և հասկանում եք, որ դրանը Փակի, մեկ-մեկ մտնում ենք, տենում ենք։ Ինչ հատկանիշներ են պետք լավ ճարտարապետ դառնալու համար։ Չէ՞ որ դա էլ է, չէ՞, ունակությունների և հմտությունների համար։ Միանշանակ ճարտարապետությունը եզակի մասնագիտություններից է, որ իր մեջ պարունակում է համարյաթե բոլոր մասնագիտությունները։ Ճարտարապետին շատ հեշտ է մի օր, եթե աստված ոչ անի, ինքը գործ չունենա, մյուս բնագավառում հաստատ մի բան կգտնի։ Ես շատ լավ հիշում եմ փոքր էի ճիշտ ասած այն ժամանակ, սովետի պիրիոդում, երբ որ սկսվեց այն վատ դեպքերը, Ղարաբաղի առաջի պատերազմի եւ այլն, այդ ժամանակ, երբ որ մարդիկ գործ չունեին, ճարտարապետների մեծ մասը, չէ, վերնիսաժում նկար էին վաճառում, որտեղ կարող էին շատ լավ նկար էին։ Ճարտարապետների մյուս մասը ստիպած դառան էլեկտրոինժիներներ, գնացին, չգիտեմ, ինչ որ բաներ սկսեցին սարքել, կահույքագործներ սա դառան եւ այլն։ Սա որպես վատ պիրիոդից, բայց լավ դեպք եմ բերում, այն իմաստով, որ ճարտարապետին հեշտ է մտնել որևիցե մի ոլորտ ու ընդեղ ինչ-որ բանի գալ։ Իսկ արվեստի բնագավառում ամենաշատ հանդիպող դեպքերը հենց ճարտարապետների մոտ են։ Նու, չգիտեմ, Մակարևիչ, Ֆրեդի Մերկուրի, չգիտեմ, Pink Floyd, մարդիկ, որ ճարտարապետության ու բանի բնագավառում հայտնվել են, կորել են կամ միջև հիմա աշխատում են, այսօր ոչ մեծ հայտնագործություն է, չգիտեի անկես, որ Բրեդ Պիտը ինչ-որ ճարտարապետական կուրսեր անցել, ինժեների տունը դաշ դիզայնը արել։ Ուզում եմ ասեմ, այդպես բաներ է կատարվում, որտեղ ճարտարապետին հեշտ է արվեստի բնագավառում ինչ-որ խոսք ասել։ Ճարտարապետության հետ կապված ամենատարածված միֆերը որոնք են։ Ինչ միֆեր կա, որ դուք զարմանում եք, դուք այդ մասնագիտության կրողն եք և գիտեք, որ դա սխալ պատկերացում է մասնագիտության վերաբերյալ։ Հիմնականում մտածում են, որ ինքը շատ թեթև ու տենց գեղարվեստական, այն նկարչության պես տենց հավես։ Այդ ֆրազան է, պատկերատուների մի մաս կա, որ ասում է, այսօր նկարում եք, էլի, դուք մենակ թողես ձեզ նկարեք։ Մարդիկ գիտեն, մենք նկարիչ ենք։ Այս ներքի երևացող մասն է։ Մենք մնացած մենք գեղարվեստ ենք ավարտել, հենց նկարչությամբ ենք զբաղվում, էլի։ Ասում եմ, ձեր գործը նկարելն է, էլի, դուք ի՞նչ եք հասկանում շինարարությունից, նկարիչ չեք։ Այ այդ պատկերացումը ջարդելա ճարտարապետության մասին պատկերացումը։ Խոսում եմ Հայաստանի իրականության մի մաս կա, որ տենց է մտածում, որ մեզ վերաբերում են նկարիչների։ Դակով պիչնենի ոնց որ բանա այն ռուսական художниկների խումբը հավաքվել ու նկարչության տեղ զբաղվում, բայց իրականությունը տենց չի, էլի գլխավոր լեգենդը մեկ է, որ մենք այդ
քան շարֆ չեն սիրում։ Դե հիմա տենդենսները փոխվել են, պրոգրեսը փոխվել է։ Գնաց մի ժամանակ ճիշտ է։ Շորենել են փոխվել ի վերջո։ Ու շարֆիկով, չէ՞։ Հաստամ ճարտարապետը որքան կարող է վաստակել։ Դե լավ էլի։ Այս այն վտանգավոր հարցերից է, որ բոլոր հիմա գիտեք դուք ինչ եք, դուք ասենք այս հարցին, որ ես պատասխանեմ, Ա կներվայնացնեմ իմ մեծ ամբոխի, Բ կուրախացնեմ ուրիշ ամբոխի, Ց Այսինքն շատ եք վաստակում, որ կներթայնացնեք։ Ես ինձ դուրս գալիս է, որ տենց կարծիք ունեք։ Գոնե ինտերվալ ասեք, հիմա մի երիտասարդ լավ տղա կամ աղջիկ նայում է հեռուստացույց եւ մտածում է դառնալ ճարտարապետ, թե ոչ։ Չէ, միանշանակ մի դառեք։ Գնացեք IT-շնիկ դառեք, IT-շնիկները ամենաշատ են փող աշխատում։ Եթե դառնում եք ճարտարապետ, անպայման ճարտարապետության զբաղվեք, երեկոյան գնացեք IT կամպանիան գործարեք։ Լեգենդ կա, որ ասում են ճարտարապետը լինում է կամ խմող, կամ անտաղանդ։ Ուրիշ տարբերակ չկա, կամ խմող է, կամ անտաղանդ։ Հիմա եթե դու տաղանդավոր ես, ուրեմն խմում ես։ Ու այդ կապ չունի սեռը, աղջիկ, տղա, կապ չունի։ Տենց լեգենդ կա, ու այդ լեգենդը իրականություն է։ Ինչ նախագծեր ունեք, որոնցով հպարտանում եք։ Մի քանիսը կասեք, որ մեր հեռուստադիտողներն էլ իմանան, որ գնան X վայրը եւ իմանան, որ ահա այդ վայրի նախագծումը։ Դե գիտեք, օրինակ ես վստահ եմ ընդհանուր պատկերացում ունենք նաեւ արխանգելով, բայց սուբյեկտիվ մոտեցումները կարան թմակիցները ունենան։ Ես հպարտանում եմ ինձ առաջի ինձ Երևան մոլի նախագծով, որը բազմաթիվ պրոյեկտներ է իրար մեջ ներառել, օրինակ այնտեղ նաև ընդհանուր Երևան մոլի մեջ երկու տարանձին հպարտություն կա, մեկը Captain Kid Entertainment-ն է, երեխեքի զվարճանքի գոտին, որտեղ մենակ այդ նախագիծը որպես առանձին նախագիծ, ինքը տենց մի հատ լրիվ առանձին աշխարհ էր, չեմ Թերլեմեզյանի լիքը ուսանողների հետ են կարել այդ պրոյեկտը, երբ որ սենց լիքը ուսանողների Գեղարվեստի Թերլեմեզյանի երեխեքը սենց 20 հոկտով լծվել էին հետ ու նկարում էին պատերի վրա եւ այլն։ Ու ստացվեց այն ինչ որ ստացվեց ու ոնց ստացվեց ուսանողների ձեռքերով։ Այսինքն մի ահռելի նախագիծ, երբ որ ոչ պրոֆեսիոնալ շինարարներ են անում, այլ անում են ուսանողներ։ Captain Kid-ի գլխավոր իդեան է դա։ Հետո կինոպարկը, որ հենց Երևան մոլի կողքի կինոպարկը տարբերվող, ասացի կինոպարկով մրցանակ շահեցին։ Արտակ Կնյասյանն իրենց հաջողությունների կողքին թվարկում է նաև մյուս ճարտարապետական կազմակերպություններինը։ Ասում է, հպարտանում ենք, ուրախանում նաև մյուսների հաջողություններով։ Այս ճարտարապետական տարեգրքում ներառվում են հայկական ճարտարապետական ընկերությունների տարվա լավագույն աշխատանքները։ Գիրքը տարեց տարի հաստանում է։ Ուզում էի ներկայացնել նաև այս որ խոսքի մեջ էսօր խոսացինք, երկու կոնտրաստային նախագիծ կար, որ ինքներս մեզանով զարմանում էինք, ասում էինք լավ Սենս նասիշինի պրոյեկտով, որը Բենեդիկտ տնա, որ շատ ենք սիրում ես նախագիծը, ինքը լրիվ ուրիշ աուրա է, էլի, տենց մի քիչ մթնած ռեստորանա, տենց լիքը դետալներով լցված, բայց այստեղ շատ սյուժետնի պրոցես կա, էլի, երբ որ դու մտնում ես կինոյի մեջ, ու դրա կողքը միանգամից այս պավիլոն կոնցեպտը, որը շատ մինիմալիստական, պարզ, հանգիստ, ոչ մի ավելորդություն ու այս կոնտրաստից էինք խոսում։ Բայց ես կուզեի ոչ միայն սրանց մասին ասեի, նաև ուզում էի ասեի, որ այս գրքի մեջ կան իհարկե շատ լավ թեմեր, որոնց մենք շատ հավանում ենք, բոլորին, բայց կառանձնացնեի մի քանիսին։ Մի քանի գործ։ Այսօրվա իրականությունը, օրինակ, այս շենք շատ եմ հավանում, այս Դավթաշենի մոստից, որ ուղիղ գալիս է, հենց դեմ դիմաց տա դուս գալի, այս շենքը ոչ թե հավանում եմ, այն որ գլուբոկի պակլոն A41-ին, որ սենց կարեցել է, սենց շենք նախագծել, լրիվ ուրիշ դուխի շենք է, որակը, բանի, նյութերի մատուցումը, բան, շատ սիրում եմ այս կոնցեպտը, ստորակետին է իհարկե կառանձնացնեի, որտեղ շատ լուրջ ու… Սա ինչ կառույց է։ Եթե չեմ սխալվում, կոաֆի պրոյեկտներից ա, եթե չեմ սխալվում, բանի, կոնկուրսային։ Ստորակետին կառանձնացնեին, որտեղ կլասը շատ բարձր է, ասենք, այն որ հպարտանում ես, որ քո հետ, քո ոլորտում այդ մակարդակին թմեր կան, չգիտեմ, ֆուտուրիսը կամ, չգիտեմ, ստորակետը, ՍՆԽ-ը… Կնկարագրեք ժամանակակից տրենդները ճարտարապետական։ Օրինակ, իսկ ուզենա Արտուրը փորձեր պատասխանել այդ հարցին, ես կմիանամ։ Հիմնական այսօրվա ձևավորված տրենդները եկան COVID-ից հետո։ COVID-ի ժամանակ ինչ էր, մարդիկ փակվեցին իրանց տները,
չէր կարելի դուրս գալ, շփվել եւ այլը եւ այլը, դրանից առաջացան ուղություններ ու դրանցից առաջացան թրենդներ։ Դրանցից մեկը օրինակ, մարդիկ սկսեցին իրենց տներում ավելի մեծ ուշադրություն դարձնել, ասենք խոհանոցին։ Կամ գնացին մարդիկ սկսեցին ապրել իրենց քաղաքից դուրս ամառանոցներում, որը որ մեծ շարժում առաջացրեց, ասենք ամառանոցային շինարարությանը։ Կնկարագրեք ժամանակակից օֆիսային միջավայրները, ինչպիսին են եւ միտումը դեպի որ կողմ է։ Գիտեք, մի հատ հետաքրքիր բան ասեմ, ժամանակին շատ տրենդերը open space կոնցեպտները, երբ որ մի տարածքում նստած են շատ մարդիկ, ու մենք որպես շարտապետական կազմակերպություն շատ փորձ ունենք անգամ նախագծման open space-երի։ Վերջի ժամանակներում կա մի հատ նոր միտում, որ open space-երից մարդիկ ուզում են արդեն հետ կանգնել, հնարավորինս հետ կանգնել, չեմ ասում ամբողջովին են վերանում, բայց առանձնանալու կոնցեպտը օֆիս տարածքներում ավելի շատացել է։ Փոքր թիմերա ձևավորվում, ասենք 4 հոկանոց, 6 հոկանոց, ու այդ փոքր թիմերի համար առանձին սենյակներ էլի ձևավորվում։ Այսօրվա տենդենսները շատ ինձ հարազատ են ու մեզ հարազատ են, այսինքն իրենք շատ ավելի հանգստացել են, վիճուրնի դիզայնը հանգստացել է ու մեջը մտել է ամենագլխավոր բանը իմ համար դիզայնում, դա սյուժենը։ Իմ համար շատ կարևոր է, իմ համար առանց սյուժե դիզայնը դիզայն չէ։ Երբ որ կա բնույթ, կա խոսք, կա ասելիք, ինքը պարզապես սիրուն տարածություն չէ։ Այսօրվա հասարակական վայրերից խոսամ, հասարակական տարածքները, օրինակ ռեստորաններ, սրճարաններ, չգիտեմ, այդ տարածքներում ահայտնվել են սյուժեներ, որ դու մտնում ես, դու պրոստը սիրուն տարածք չես մտնում։ Ես իրականում այսօրվա Երևանի, խոսամ Երևանից, Երևանի վիճակը շատ բարձր եմ գնահատում։ Բարձր։ Հա, հասարակական վայրերի դիզայնից։ Եթե խոսենք դրսում, չեմ, եվրոպական ռեստորաններում շատ բարձր կլասի խոհանոցներ կան Եվրոպայում, բայց դիզայնի վրա ակցենտ այդքան չեմ տա։ Երևանը ամբողջությամբ մի հատ շատ մեծ սրճարան է, եթե անկեղծ լինեմ, որտեղ սրճարանի քաղաքային ռեստորանների քաղաք։ Բայց դա խնդիր է այդ հայի մենտալիտետի մեջ, որ իմը պետք է ավելի լավը լինի, ու այդ թասիբը բերել է նրան, որ մեր մոտ հայտնվել են շատ լավ ռեստորաններ, մեկը մյուսից ուզում է տարբերվի։ Իսկ ի՞նչ հետաքրքիր հումորային դեպքեր եք հիշում։ Ամբողջ տունը աբո ենք անում ու նկարներ է կախած տանը, գալի ասում է, ժողովուրդ ջան, ոնց որ մի քիչ թանկ է, էլի նստում վրներս, կլինի այդ նկարի հետևը, մեկա չի երևում, էլի աբոյը չկպցնենք, ասենք 20-ը 60-ի վրա նկարներ ակաց, եթե կտեղ չկպցնենք։ Ասենք սենց նկարները կպցրած, էլի, սաղ պատը հեջ է տին մեջ։ Մի քանի միլիոնանոց տունը, էլի։ Մինչ մենք զրուցում ենք, կողքի սենյակում աշխատանքը եռում է։ Լեռնադահուկային հանգստյան գոտու նախագիծն են քննարկում։ Ինքը, եթե չեմ սխալվում, Կովկասի ամենամեծ ընդհանուր գոտին ալինելու բանի է, դա լեռնադահուկային, ու ինքը այնպես բազմաթիվ ֆունկցիաներ է իր մեջ կրում, թե սպորտային ֆորմատով, թե հանգստյան ֆորմատով, ոչը ազգային արժեք կրող արխիտեկտուրային։ Տեղափոխվենք ճարտարապետների պալատ։ Ճարտարապետների պալատի նախագահ Մկրտիչ Մինասյանն արդեն 20 տարի է ամեն օր այս պատշգամբից նայում է փոփոխվող քաղաքին։ Դուք 20 տարի փաստորեն այս պատուհանից նայել եք։ Ինչպես են փոխվել, շենքերն ու շինից մարդը փոխվել են։ Մտած բառ են քայլում իհարկե։ Կլնեն երտասարդ ծեր բան, դե ծերերը մի քիչ ուրիշ են։ Բայց երտասարդների մեջ էլ է մի քիչ բան կա։ Հեռանկարի կորուստ կա իրանց աչքերի մեջ, հետա։ Կասկադը բանը ես շատ եմ սիրում, Կասկադը լավ առած։ Բայց չենք կարողանում թռնենք դեպի այդ 50-ամյակի այդ պլատոյի վրա, կիսատ մնաց, Խեշկա Ֆեսյանը որ մահացավ արդեն, չենք կարողանում։ Ունենք կառույց, որը զբաղվում է Երևան քաղաքի գեղագիտությամբ, օրինակ, որը վերահսկում է, որ ստեղծվող X կամ Y կառույցը ընդհանուր գեղագիտության տրամաբանության մեջ լինի։
առանձին այդպիսի կառույց չկա, նո քաղաքապետարանում մի ժամանակ կար բարեկարգման վարչություն, որը հետևում էր, բայց հիմնականում այդ խնդիրը լուծում է հենց ինքը ճարտարապետը իր ստեղծագործությամբ, իր որը որ տալիս է եւ շենքի նախագիծը եւ այն ամբողջ շենքի հետ կապված մնացած տարածքների խնդիրը։ Այսինքն յուրաքանչյուր ճարտարապետ, որը զբաղվում է X շինությամբ, բայց կարող է օրինակ այդ ճարտարապետը չունի համապատասխան կոմպետենտություն, չունի ճաշակ, բայց ճարտարապետը դնում է այդ իր առած նախագիծը, եթե դա մրցույթով չի, իսկ մրցույթը ամենա լավագույն դեպքն է, երբ որ դու ընտրում ես նախագծերը։ Ամբողջ աշխարհում այդպես է արվում, տրվում է թեմա, տրվում է հնարավորությունը, որպեսզի բոլորը մասնակցեն, եւ ժյուրին որոշում է, որ որն է որ ամենալավն համապատասխանում տված միջավայրին այդ կառույցը, եւ նա ինչքանով ոչ թե տեղը կգնի, այլ կզարգացնի այդ միջավայրը մարդու համար ամենալավ տարբերակով մարդկանց։ Պալատը ինչով է զբաղվում, ամենակարճ նկարագրությամբ, դուք ինչով եք զբաղվում։ Պալատը զբաղվում է, նու նախկինում սա ճարտարապետների միությունն էր, հիմա պալատը առայժմ, որը հետո նա ուրիշ գործընթացներ պետք է ունենա, առայժմ հիմա զբաղվում է, որպեսզի մենք կարողանանք տանք ճարտարապետներին եւ կոնստրուկտորներին արտոնագրեր։ Աշխարհում ընդունված կարգ է, որ ասենք թե այդ միությունները, ինստիտուտները կարողանան տան արտոնագիր ինքնուրույն աշխատելու թույլտվությամբ, այսինքն ճարտարապետը ներկայացնում է իր գործերը եւ որոնք հասունացած են դնում, նրան տրվում է արտոնագիր, այսպես կոչված լիցենզիա։ Հիմա դա տալիս է պալատը յուրաքանչյուրին ամեն մեկին առանձին լիցենզիա։ Ձգողությունները, որը ստեյության ժամանակ առ ժամանակ լինում է, շատ է, չէ՞, քննադատությունը։ Կարող ենք բնորոշել, որ ինչ որ չափով նաև ձեզ է վերաբերում այդ քննադատությունը, որովհետև դուք եք թույլ տվել կամ այդքանը, չէ, այդքան տենց է, ոնց են ասում, 100% անոց բան չենք։ Շատ հնարավոր է, որ մեր մոտ էլ լինեն թերություններ լինեն, բայց կարևոր է, երբ որ դու հիմնական գիծդ ես ընտրած լինում եւ գիտես, որ սա վերջին հաշվով կբերի թերությունների ամենաաննշան քանակի։ Հա, այսինքն շատ խիստ չեք մոտենում։ Ոչ թե շատ խիստ չենք մոտենում, այլ մենք գիտենք, որ եթե նման մոտեցում ալինում, սկզբունքային մոտեցում ալինում, կամաց-կամաց վերջին հաշվով ինքը ճարտարապետները հասկանում։ Ամենաշատը ճարտարապետն է բան լինում ինքը, շատ նախանձախնդիր է, որպեսզի իր նախագիծը լավ լինի, որտեվ նա ամեն տեղ պետք է պաշտպանի։ Բայց չէ՞ որ գալիս է պատվիրատուն, որը ունի հաճախ փող ունեցողներն ու գաղափար ունեցողները միշտ չի որ հասկանում են իրար, չէ՞, գալիս է պատվիրատուն, շուկան փող, փոքր հաճախ բառը ես փող եմ համարյա բոլոր դեպքերում։ Այո, շուկան փոքր է, մարդը փող ունի, գալիս է եւ ասում է՝ ուզում եմ սա։ Ճարտարապետը հասկանում է, որ սա ցածրաճաշակ է, սա վատն է, պատվիրատուն ասում է՝ սա եմ ուզում, եթե դու չես անի, ես կգնամ եւ դա կանի միշտ ճարտարապետը։ Եվ այդպես հարյուրավոր օրինակներ կան։ Ուրեմն առաջի տարիներին այդ հախում շինարարության ժամանակ այդպես էլ եղավ, որովհետեւ ֆինանսավորողը նա այդքան այդպես է հասկանում, նա չի հասկանում քաղաքի պրոբլեմ, նա չի հասկանում ճարտարապետության առաջընթաց կա, ինքը մարդը կա ճարտարապետը որպես յուրահատուկ մարդ, եւ նա միայն իր ուզում է այն, ինչ որ ինքը ուզում է, եւ ճարտարապետի խնդիրն է, որ իր հետ աշխատելու ընթացքում նա հասնի նրան այն վիճակին, որ նա կարողանա գոնե քիչ թե շատ հասկանա ինչ է ճարտարապետությունը, որ եթե նա լսի ճարտարապետին, նա ավելի քիչ գումար կծախսի եւ կունենա ավելի լավ շենք։ Ֆինանսավորողը, որը կարողանում է այդ ամենը, ուզում է մաքսիմում վերցնի այդ տարածքից ամեն ինչ, նա երբ որ կպնում է այդ տարածքը, այսինքն ֆինանսավորողը այդ դեպքում սրճարանի տերն է, չգիտեմ ով է, բոլորովին ինձ հետաքրքիր չի, բայց եթե այդ մեկը, որը
սկսել է այդ գործը եւ ուզում է այդ տարածքից, մա տեսնում ա որ այդ տարածքը շատ տրենդի մեջ է, հա, եւ ուզում ա այդտեղից շատ գումար ստանա, նա մինչեւ այդ տարածքը, մինչեւ վերջին, ոնց են ասում, շուղը չչորացնի, չի դուրս գա, մինչեւ այնքան, որ արդեն չես իմանում ինչ անես։ Այդպիսի բան կա, հակառակ։ Թվում ա որ նա պետք է անընդհատ ծաղկացնի, որ դա ստաբիլ իր համար աշխատի։ Բայց դեն չի, մեր յուրաքանչյուր տարածք դենց ա։ Ես հիմա վախենում եմ, որ ասենք թե Սարյան փողոցը, որ հիմա գինու փողոց ա կոչվում, մի գեղեցիկ օր չուզենաս անցնես այդ փողոցով։ Նա չափից դուրս, երբ որ տալիս են, չափից դուրս քաղցրա, ոնց ա։ Վատ բան ա, չէ՞։ Մենք բազմաթիվ օրենքներ ունենք, որպեսզի մենք պահպանենք, որպեսզի մենք ձեռք չտանք, որպեսզի մենք հնարավորինս կարողանանք մատուցենք այդ բոլորը։ Օրենքները մենք խախտում ենք, ահա որ։ Խախտողները չեն պատժվում։ Խախտողները չեն պատժվում, որովհետև երբեմն առաջի խախտողը լինում այդ օրենքի հեղինակներից մեկը, որը պետքա պահպանի, գործադիր, օրենքը գործարկի։ Այդ նրանց միջոցով երբեմն այդտենցը մենք կանգնում ենք վատ վիճակների մեջ։ Նաև ճարտարապետությունը թելադրվում է ժամանակի ոգով, չէ՞, այդ ժամանակներում ինչպիսի հասարակարգ է, ինչպիսի հայացքներ, ինչպիսի առաջնահերթություններ ունի ժողովուրդը, մեր ժամանակը ինչպիսի ճարտարապետություն է հուշում։ Մեր ժամանակը առայժմ Նանհայմակովկա 4 կողմը եւ դեռ չի կենտրոնացել։ Մենք մի ժամանակ, ես չեմ ասում, շատ հարուստ երկիր ենք եւ այլ, բայց մինչեւ վերջերս եւ հիմա էլ կա այդ քաղաքը, մինչեւ վերջերս այդ քաղաքը, Երևան քաղաքը իր ուրույն տեղը ուներ։ Այդ Երևան քաղաքը, չնայած ուրիշ մեծ քաղաքներ կային խորհրդային միությունում եւ այլ, նույնիսկ խորհրդային միությունից դուրս, բայց եկողները միանգամից զանազանում էին, որովհետեւ քաղաքը արած էր մի շնչով, մի տեսակ հագեցած էր, ինչ որ կյանքով էր լցված, ինչ որ հետաքրքիր ռիթմով էր լցված, եւ բոլորի ուշադրության կենտրոնն էր։ Ես հիշում եմ, որ գալիս էին տարբեր տեղերից, նրանք շատ ոգևորված էին այստեղ։ Հիմա նրանք ասում են, մենք ձեր քաղաքը չենք ճանաչում, ամեն ինչ կա մեջը, մի տեսակ բան ա, չեմ ասում տենց բարերով, ասենք թե տերմիններով, էկլեկտիկան ա շատացել, շատ դրսի ֆորմաներ կան եւ այլն։ Չէ, ուղղակի նա սկսում ա փոխվել, երևի տենց ա փոխվում։ Ես ահա որ վախենում եմ, որ հանկարծ Բաղրամյան փողոցը սկսած օպերայից վերջացած մինչև, ասենք թե Կամուրջը, հանկարծ սկսի փոխվել։ Առանձին էր ընդեղ մի երկու հատ տուն դրվեց, փոխվել։ Ես չեմ ասում փոփոխությունը վատ բան ա, բայց փոխվի ինձ, որ փողոցի կերպարը փոխվի հանկարծ։ Դե Օղակաձև զբոսայգին իր շատրվանով, որ Թումանյան փողոցի առանցքով դրված էր մեր Ֆենիքս Դարբինյանի շատրվանը, որը հիմա վերցված ա մի հատ կառույցի որպես բակ, բակի շատրվան ա դարը։ Չի կարելի նման բաներ թույլ տալ, բայց թույլ եք տալիս երբեմն։ Եվ ով որ դա արեց, այտենց քանը չնայեց ոչ մի բան։ Ով արեց։ Ես չգիտեմ ճիշտ ասած, ես ընդհանրապես չեմ էլ ուզում դարձնել։ Բայց ձեր թույլտվությունը պետք չէր այդտեղ, թե նման դեպքերում։ Նման դեպքերում դուք ինքներդ ասացիք, նման դեպքերում մարդը շատ ա ուզում եւ դա անում ա։ Օրենքով չի կարելի, եղբայր։ Եվ պետք է այդ օրենքը կիրառես։ Եթե չես կիրառում, կանգնում ես տենց վիճակների առաջ, ոնց որ հիմա տրանսպորտային խնդիրներ չեն կարողանում լուծենք, որովհետև մի ժամանակ Նարդոսի փողոցը, որը պետք է մեծացվեր, չկարողացանք մեծացնել սեփականատերերի պատճառով։ Մենք հիմա չենք իմանում, մեր քաղաքը ոնց պետք է զարգացնենք մենք։ Մենք ինչի ա պետք մեզ 1,200,000 քաղաք, որի շենքերի մեծ մասը վթարային ա։ Մեզ պետք ա այդքան մեծ կուտակում ստեղ, որ հիմա էլ հարյուրավոր բնակելի շենք սարքում են միայն Երևանում։ Այն դեպքում, երբ որ մեր հանրապետության մյուս տարածքները արդեն մարդկանց կարելի ա հաշվել, այնքան քիչ էր մնացել։
Ալեքսանդր Բադալյանը ճարտարապետների պալատի առաջին փոխնախագահն է։ Ես նախընտրում եմ ջազն եմ նախընտրում։ Տանը ես ունեմ շատ մեծ կոլեկցիա ձայնային սկավառակների վինիլ հետ, որը որ արդեն հիմա համարում անցիկ վարբան, բայց լսում եմ ամեն օր ինչ-որ մի հատ մի ուրիշ բան եմ լսում, որովհետև գիտեք ինչ կա, նախագծելու իսկի զանելու ժամանակ եւ գծել, ես անպայման պետք է լսեմ երաժշտություն։ Ձեզ համար ամենա գեղեցիկ, գեղագիտորեն լավ ճարտարապետական գործերը որոնք են։ Բազմաթիվ, քանի որ մեջքից հետևը Falling Water-ն է հայտնի, Frank Lloyd Wright-ի արված, նույնիսկ այդ միֆերի մասին, որ ասեմ, դա այդ միֆերից մեկն է, որը որ երկար ժամանակ Frank Lloyd Wright անում էր այդ նախագիծը։ 20-ական թվականներին շատ հարուստ Kaufman կար, բիզնեսմեն, որը որ շատ հարգում էր եւ հավանում էր Wright-ին, խնդրեց իրան մի հատ մենատուն կառուցել Ջրվեժի կողքը։ Ու ինքը գնաց համաշխարային կրուիզի, երկու տարի չեկավ, հետո հասնում է Սան Ֆրանցիսկո, զանգում է Wright-ին, ասում է ինչ եղավ իմ նախագիծը, Wright-ը մոռանում է դրա մասին, այդ լեգենդներից մեկն է, ասում է ամեն ինչ լավ, ասա դե երկու օր հետո ես Պենսիլվանիա կգամ նախագիծը բեր, Wright-ը երկու օրվա ընթացքում էսկիզ անում, որը մեկ ասենք բոլոր չափանիշներ կրկնվում ու արվում է, բայց որ տեսնում է Կաուֆան, ասում է բայց ես ուզում եմ Ջրվեժը տնելու, բայց ինքը տունը դնում է Ջրվեժի վրա, ու այդ հայտնի Falling Water-ը ամերիկացիների մոտ համարվում է իրանց 100 տարվա լավագույն շենքերից մեկը, դա իրանք նույնիսկ ստեղ թանգարան է սարքած, որ իմանա Wright-ը ով է ինչը, եթե դերասանները Օսկար ունեն, չգիտեմ ամերիկյան պրեմիան ինչու է տենց Օսկար ամենահաջողը համբավում, ոտե մի 40-30-60 հոգի ամեն տարի ստանում են մրցանակներ, ճարտարապետ նաև Պրիցկեր մրցանակ ունեմ, Պրիցկերը ստանում է մի ճարտարապետ տարվա մեջ մի հոգի, արդեն 30 տարի է, ով որ ստացել է Պրիցկեր, մտել է ճարտարապետության համաշխարհային պատմության մեջ, տեղ հենց հնենց կամ ակադեմիայի ակադեմիկների ընտրությունով չգա, լուրջ մարդիկ են, դե ուզում ասեմ նույն ձևի լուրջ մենք վերաբերվում ենք մեր ընտրյալներին։ Ճարտարապետությունը փոխկապակցված է արվեստի մյուս ճյուղերի հետ, այսինքն եթե դու լավ կինոներ չես նայել, եթե դու լավ կտավներով հետաքրքրված չես, եթե դու չես տեսել գեղեցիկը, ուրեմն քիչ է հավանականությունը, որ կարող ես լավ ճարտարապետ լինել։ Գիտեք ինչ կա, դուք ասեցիք այդ ամեն ինչ ինչ-որ բնորոշ է կիրթ մարդուն, իսկ ճարտարապետությունը դա կիրթ և հասուն մարդու մասնագիտությունն է։ Իհարկե կան երևի ճարտարապետներ, որոնք որ կյանքում ֆիլմ չեն նայել, չեն հետաքրքրվել, բայց չեմ կարծում, կերպարվեստի մասին իրանք տեղյակ չեն։ Կա ասում, նորից եմ ասում, ներսից պետք կա, բայց այդ մասնագիտությունը, այդ կոմպլեքս է ամեն ինչ, երաժշտությունը իմանալու, կինեմատոգրաֆը իմանալու, կերպարվեստի հետ և պատմության հետ ծանոթ լինելու, որովհետև ճարտարապետությունը դա այն մասնագիտությունն է, որ թողնում է քո հետևից հետք, չեմ ասում նախագծողել, ազգի հետևից հետք է թողնում։ Ինչով է հիմա տուրիզմը զարգանում, մենա գնում է նայում ասենք, թե ոչ միայն բնություն, բայց այն դարերով մեծ դարաշրջանում թողած պատմական կոթողների, ճարտարապետությանը, դա ազգի ոնց որ անձնագիր լինի, ու դրա համար ճարտարապետը ստեղծելով այսօրվա պահանջից բան ելնելով, ինքը պետք միշտ ոչ թե պատկերացնի, որ կմնա մնայուն, այլ պետք է իմանա այդ դարաշրջանի համար համապատասխան բան պետք է ստեղծի։ Այսօր մենք տեսնում ենք շատ կարույցներ, որոնք որ փաստորեն կրկնում են 20-ական, 30-ական անցյալ դարի այդ թվականների ճարտարապետությունը, որը կոչվում է թամանյանական, բայց այսօր կրկնելով մենք ինչ ենք ստանում, այսօրվա տեխնոլոգիայով արված նույն ճարտարապետությունը, որը չի կարող փոխարինել անցյալ դարի ճարտարապետությանը, հիմա պետք է ստեղծել նորը, որ մնա այդ ամեն մի դարաշրջան ժողովրդի համար ունի պատմական նշանակություն և շերտ, այդ շերտը պետք է մենք կարողանանք կատարել այսօր։ Նորը ավելի քննադատաբար չի ընկալվում, միշտ քննադատաբար է, չի ընկալվում նորը, ինչպես գտնել այդ միջինը, որ և նոր լինի, և ընդունելի լինի, և հինը չժխտի, և ընդհանուրի տրամաբանության մեջ լինի։ Գիտեք, միշտ նոր է եղել է ժխտովել, միշտ։ Այսինքն չպիտի վախենալ։ Չպիտի վախենալ, բայց կա մի հատ
մեր ազգը ունի շատ հետաքրքիր մի հատ առանձնահատկություն։ Ինչ էլ մենք անենք, մեջը հայերենը կա, հայկականը կա։ Դա կամար անելը չի։ Այդ հոգին, այդ ազգի նվիրվածությունը ստեղծում է այդ ամեն ինչը։ Մենք հիմա այսօր վախենում ենք այդ ապակուց, բետոնից կամ ինչից, բայց իմացեք, մենք ստեղծել են մեր ճարտարապետները, այս սերունդը, մյուս սերունդները ստեղծել են համապատասխան հայկական ժամանակակից ճարտարապետություն։ Եթե մենք նայում ենք 60-ական, 70-ական, 80-ական թվականներին, մենք հիանալի մենք օրինակներ ունենք ժամանակակից ճարտարապետության այդ դարաշրջանի համար, մոդեռնիզմ կոչված, որը մտել է աշխարհի անտոլոգիայի մեջ, և Զարթունցը դանավակայանը, և ամառային կինոթատրոն Կինո Մոսկվան, և համերգային համալիրը, և շատ-շատ շենքեր, որոնք դարել են համաշխարհային հայտնի կոթողներից ցանկում է գտնվում, և մենք այդ զմրուխները նվիրել ենք աշխարհին։ Դուք դիտում էիք Երկրի մարդիկ հաղորդումը։ Ես Հեղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ շաբաթ և շարունակելու ենք պատմել մարդու մասին։ Մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։